ակնհայտ է, որ դրսից եւս ազդում են իր վրա, որովհետեւ իր եղբայրն էլ, KGB-ի ագենտի եղբայրը, այնտեղ մնում է որպես պատանդ ֆաշիստական Ռուսաստանում, եւ դա եւս նրան կաշկանդում է։ Ի դեպ, նա հերքել էր այդ լուրերը, ասել էր, որ սուտ են։ Բա, հո չի ասի, հա, ագենտ եմ եղել, հիմա էլ շարունակում եմ լինել, ասենք, FSB-ի բարձր հովանու ներքո։ Դուք նման բան էիք սպասում։ Պարզ է, պետք է հերքի։ Թող հերքի։ Դա ի՞նչ է փոխում։ Նա կարող է նաև հերքել, որ այդ Պուտինից մեդալ ինքը չէր ստանում։ Այդ հերքելով հում չի։ Ես հասկանում եմ, որ աներեսությունը, մարդկային աներեսությունը սահման չունի, ինչպես եւ տիեզերքը։ Հա, բայց կներեք։